Բարի լույս, սիրելի հետևորդներ, ինչպե՞ս եք, ո՞նց է ձեր տրամադրությունը։ Իմը լավաշա աշխատանքային, երեկ հողային էր, այսօր լավաշային։ Հիմա ընդմիջում ա մեր լավաշի արտադրամասում, աղջիկները նստած ընդմիջում են անում, տեսեք, սիրուն, հաշտ, համերաշխ, նստած իրար հետ, սիրուն, հաց են ուտում։ Հիմա կասեք ինչա ձեռերն են, դե չեն ուզում նկարվեն, ոչինչ։ Սկզբի համար ձեռն էլ ա հերիք։ Դա։ Այսպես, փուռը միացրել ենք, տաքանում ա, մինչև տաքանալը ընդմիջում ենք անելու։ Եղանակն էլ դուրսը շատ լավ ա, եռուզեռային ա։ Տրամադրությունը աշխատողների շատ լավ ա, լավ ա ժողովուրդ տրամադրությունները։ Всё։ Էնպես, ըհը, էսա լավաշի թխելու պրոցեսն էլ կանենք, թազա աշխատող ունենք, եկել է սովորելու, տենանք ոնց ա ստացվում։ Հա, հա։ Անում ենք գրտնակ։ Ինչպես ենք անում։ Տեսեք, այնտեղից դուրս է հավաքել։ Տարբեր բաներ նկարի։ Այնտեղ էլ տա ցույց տուր, ոնց ա դուրս եկել, մի կերպ Ցույց եմ տալ։ Տարբեր տեղեր, այդպես։ Տեսեք, ոնց ա դուրս գալի գրտնակը։ Այսօր մասնագիտությունս փոխել եմ, այսօր գրտնակ անող եմ։ Հա, ինչպես է ընթանում սովորելու աշխատանքները։ Ընտիր, ընտիր, ընտիր։ Լավ ա։ Հիանալի։ Աշակերտը շատ է շնորհակալ։ Այո։ Հոп, դե մայր։ Հիմա բատոն ենք պատրաստում, սիրուն գծերը քաշենք, որպեսզի սիրուն տեսք ունենա։ Այսպես, ու հետո ջրում ենք։ Ջուրը պարտադիր է, առանց ջրի էն տեսքը չենք ունենում։ Ու գնաց փեջը թխվելու։ Տեսա մոտենում ա ծաղիկները, ծաղիկների բուկետը։ Այնպես։ Էս է մեր ծաղիկները։ Էլի ծաղիկներն են նույն ձև չունենք։ Դնում ենք թխվելու։ Դե կուճուկ քառակուսի ինչ ենք անելու, տեղ չունենք, դնենք։ Այս կողքը որ դնելի շպիլի, կլինի ինձ թվում ա, մի րոպե, Հա, ոչ։ մի հատ բան մտածենք, սիրելի հետևորդներ, սրան տեղ չունենք, բայց մի կերպ պիտի տեղավորենք, որովհետև ճարե չունենք, կանցնի ժամանակը ու լավ չի լինի, իսկ եթե այս խմորը ժամանակը անցնում է, ապա չի լինում։ Տեսեք, այ այսպիսի քառակուսի սիրուն, սենց իրար կպած հացիկներ են որոշել։ Մի հատ փորձնական եմ անում, տեղն էլ արդեն գտա։ Ամեն ինչին պետք է հնարը գտնել։ Մեր գոհարը քնում զարթնում ա, օրը մի բան մտածում ա, հետաքրքիր, համով, Այո։ համով։ Այո։ Տեսնենք ինչպես կստացվի այս պեշկով առաջի անգամ բատոն եմ փորձել։ Տեսնենք ոնց կստացվի։ Բատոնը արել էին դեռ տորթերի տանը, ուրիշ տեխնոլոգիա էր։ Տեխնոլոգիան ո՞րն ա, բան ա։ Էդ ինչ են ասում, այնտեղում միքսերը փոքր ա, իսկ սա մեծ էր, ձեռքով ենք մի քիչ օգնել, Բայց դե հույսով եմ, որ լավ կլինի, սիրելի հետևորդներ, հեսա վերջնական տեսքը անպայման ցույց կտամ, կգնահատեք, կլայքեք, կգրեք կոմենտներում, տեսնեմ դուռներդ եկավ, թե ոչ։ Սա էլ մեր լավաշի գունդն է, նայեք, գնդվում է լավաշը, սիրուն, շարվում է այստեղ, բարձրացնում ենք վերև և սկսում ենք թխել։ Էս էլ մեր լույսն է հակնա, խմոր է անում, գունդ է անում, որպեսզի մենք էլ լավաշ պատրաստենք։ Այսօր ես էլ գրտնակ անող եմ, սիրելի հետևորդներ, գրտնակը էսա որ արդեն անեմ, այդ ժամանակ էլ ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ ես գրտնակն անում։ Չփման էի անում, տեսել եք չփման ինչպես եմ փռում, հիմա այսօր գրտնակ անող եմ, այնպես որ գրտնակ անելու ժամանակ կմիանանք և ցույց կտամ ոնց եմ անում։ Ոնց որ թույլ է ջերմաստիճանը։ Վերջ։ Ողջույններ այս անգամ խոհանոցից, տորթերի տնից։ Քիչ առաջ լավաշի տեղում էի, վերադարձել եմ, եկել եմ տորթերի տուն։ Եկել եմ և անմիջապես պատվեր ստացանք, սիրելի հետևորդներ, մի հատ ամբողջական պիցցայի պատվեր եմ ստացել վիչինայով և երեք հատ աջարական խաչապուրու պատվեր, երեք աջարական խաչապուրին է, երկու ձվով։ Պատվիրատուն մեր հաճախորդներից է եղել վաղուց, վաղուց ասելով, իրանք ստեղ կատարում են աշխատանքներ, ինտերնետային է ծառայությունները, ինչ-որ կաբելներ են, չէ՞, Հայկ, ինչ էին քաշում իրանք։ Արևային էլ Արևայինն էր, չէ՞, հա։ Արևային այդ բաներն են քաշում և միշտ օգտվում են մեզանից։ Այսօր մեկ է տենանք, հոպ, անակնկալ եկել են, հենց պատկերացրեք, իրանց տեսնում ենք, Հայկը ասում է, Գոհար, պիցցա ու աջարականի պատվեր պիտի գա, որովհետև ինչքան գտնվում են իրանք Ստեփանավանում, ապա մեր մոտից օգտվում են, իրանք վերցնում են գրիլ, աջարական և պիցցա։ Հիմա ստացել եմ պիցցա և աջարականի պատվերը, կատարեմ սիրով մեր հաճախորդի պատվերը։ Նախօրոք խմորը արդեն իսկ մենք սառացնում, պատրաստում ենք կիսաֆաբրիկատ վիճակ, որպեսզի այսպես պատվեր, արագ պատվեր գալու դեպքում մենք ոչ մի հաճախորդի չկորցնենք, բաց չթողնենք, այսինքն որ ժամին ինչ ուզենան, մենք ունենանք պատրաստի վիճակում։ Սիրուն տեղը տեղին քսեմ, սա որ քսում եմ, սիրելի հետևորդներ, մայոնեզը և կեչուպը խառնած է իրար և ստացվում է մի հատ շատ լավ համ։ Երկուսը մեկում, այսպես ասած։ Այսենց անում եմ ու հիմա վրեն անելու եմ վիչինա։ Մենք վիչինան, տեսեք ինչ տեսակի վիչինա ենք օգտագործում, վերցնում ենք Բեկոն ֆիրմայից, բավականին հաջող վիչինա է, յուղային տես բաներ չի պարունակում մեջը, որը շատ հեշտությամբ թե կարողանում ենք ծյորկել, թե կարողանում ենք կտրատել և շարել պիցցայի վրա, շատ հաջող է։ Սա սիրուն անեմ, երկար-երկար պալոսկեք եմ անելու ու շարեմ պիցցայի վրա, անուշ հոտը տարածվեց ամբողջ խոհանոցով, շատ անուշ հոտ ունի։ Այսպես, հեսա հələ տեսնեմ։ Սիրուն, այսենց երկար մասերի եմ բաժանում և երկարությամբ շարում եմ պիցցայի վրա։ Ունենում ենք պեպերոնի պիցցա, ունենում ենք հավի կրծքամսով պիցցա, բաստուրմայով, նայած թե հաճախորդը ինչ ձևի է ցանկանում։ Մենք կատարում ենք բոլոր հաճախորդների ցանկություններ։ Այսպես վիչինան շարենք։ Էսա տուփերն էլ կհավաքենք։ Մենք բոլորը ունենք առանձին իրանց տուփերը։ Հիմա նայեք, աջարական խաչապուրին հեսա որ պատրաստեմ, դուք կտեսնեք, որ մենք ունենք աջարական խաչապուրու համար նախատեսված հատուկ տուփեր, որոնք մենք հաստատ գումարը չենք խնայում և գնում ենք համապատասխան տուփեր, որպեսզի մատուցումն էլ սիրուն լինի։ Այսինքն ես անհատական դնելու եմ իրանց ամանների մեջ ու շատ գեղեցիկ ձևով տամ հաճախորդին։ Դա էլ կապ ունի, դա էլ ա սիրուն լինում։ Այսպես տեսեք, այսպես առատորեն էլ շարում ենք վիչինան, թող շատ լինի, լավը լինի։ որ ոնց էլ ուտեն, վիճին ա լինի։ Այսպես, ինչ եմ անելու, հիմա պղպեղ եմ ավելացնելու, նորից էլի երկարությամբ եմ անելու, որպեսզի տեսքն էլ սիրուն, գեղեցիկ երևա։ Այսպես կվերցնեմ և տեսնեմ, թե այսպես անեմ, որպեսզի գունայինն էլ, չէ, երբ որ գունայինն էլ ա սիրուն լինում, ավելի գեղեցիկ ա նայվում։ Հիմա էլ լոլիկն եմ անելու։ Լոլիկն էլ անենք երկար, նեղ, բարակ կտորներ։ Այսօր որոշել եմ բոլորը նեղ ու երկար անեմ։ Տեսնեմ ոնց կստացվի։ Շարենք։ Այ այսպես։ Լավ է։ Լավ է, ինձ թվում է, նորմալ է։ Հիմա նայենք ինչ եմ որոշել անել այս անգամ։ Ձյորկած լոռի պանիր ունեմ, լցնելու եմ մի քիչ վրան, բայց հետո ուրիշ տեսակի պանիր էլ եմ լցնելու, իսկական, մաքուր, անարատ զուլի գուլի եմ լցնելու, սիրելի հետևորդներ, որպեսզի մի հետաքրքիր ձևի հալվի և սենց ուրիշ տեսք տա։ Լցնելու եմ, տեսեք, այ այս տեսակի զուլի գուլի եմ օգտագործելու, շատ յուղային, մի հատ արտակարգ պանիր է, բայց չեմ ծյորկելու, որովհետև կտրատելու եմ ու սենց սիրուն իրան մասնիկներով դնեմ։ Շատ յուղոտ ա, պետք չի որ ծյորկեմ, հաստատ ծյորկայի մեջ ա մնալու ու լավը չի լինելու։ Հələ, տեսեք ինչ դեղի սենց նայեք, յուղային, ինչ հետաքրքիր պանիր է, այսպես կուսոշ կեքով եմ դնելու, որպեսզի հալվի տարածվի։ Շատ լավ տեսք ա տալի և համ ա տալի մեր պիցցային։ Այս սենց առատորեն դնում ենք, թող լավը լինի։ Տեսեք, հեսա որ պիցցան հանեմ արդեն վառարանից, ձեզ ցույց կտամ, թե ինչ ձև ա պանիրը հալվել և տեսքը ինչ հետաքրքիր է։ Հիմա կողքերը մի փոքր ձուկ սենք, որպեսզի գույնն էլ սիրուն կարմրի, լավ ստացվի։ Դնենք թխվելու։ Մինչև կթխվի, ես կպատրաստեմ աջարականը, իսկ հետո էլ կհավաքեմ տուփերը։ Հիմա էլ պատրաստում եմ աջարականը։ Աջարականը ես անում եմ լրիվ պանիրը ու ոչ մի ավել խառնուրդ չեմ անում, որպեսզի հենց պանիրը լինի ինքը լրիվ նատուրալ լինի։ Սիրուն անում եմ, բայց ես պրես եմ անում, որպեսզի պանիրը կպնի բոլոր ուղղություններով, տեղաշարժ չլինի, այսպես, սիրուն, հեսա։ Երեքն է երկու ձվով ենք ստացել պատվերը, պատվիրատուն է գիտի ինչ ա ուտում։ Այ այսպես, բայց հեսա ուրիշ տեսակի պանիր էլ եմ էլի ավելացնելու, պիցցային ոնց դրեցի, այ այդպիսի պանիր էլ եմ էլի դնելու մեր աջարականին։ Այ այսպես։ Հիմա ինչ եմ անելու։ Հիմա ինչ եմ անելու, բացեմ սենց, ձվի համար նախատեսված տեղ եմ բացում նախօրոք, որպեսզի ձուն էլ չտեղաշարժվի, դուրս չգա, նախօրոք տեղերը պատրաստում եմ, խորը ինչքան լինում ա, այնքան հաջող ա լինում, որովհետև ձուն փախնելու տեղ չի ունենում, այսպես ասած, մնում ա իրա կետում։ Այսպես։ Նույնն էլ այստեղ։ Այսպես բացեմ տեղերը և հեսա մի հատ կողքերը ձու քսեմ, որ հետո ձուն դնեմ ու անմիջապես դնեմ մեջը, որպեսզի տեղաշարժ էլ չլինի։ արագ-արագ սկսեմ։ Օրինակ, ես աջարական խաչապուրի չեմ կարողանում մի հատը ամբողջությամբ ուտել։ Չեմ կարողանում, երևի կեսն էլ չեմ կարողանում ուտել։ Հայկ, դու ո՞նց ես ուտում, Հայկ։ Ես էլ եմ կես-կես ուտում, ես էլ չեմ կարող։ Լավ էլի, Հայկ։ Դե մի մեծ է։ Ես էլ Մեծ է։ հասկացանք, բա դու, ասում եմ մեծ է։ Պատվիրատուին ինչքան ժամանակ ենք ասել, Հայկ։ 20 րոպե չենք ասել։ 20 րոպե ենք ասել։ Հա, ավելի շուտ կպրծնենք։ Հա։ Ավելի շուտ կպրծնենք ոնց որ։ Հա։ Մի քիչ սպիտակուցը թափում եմ, մի քիչ։ Որպեսզի կողքերն էլ շատ չգնալ լցվի։ Միանշան։ Այսպես, մի պուճուր։ Տեսեք, սպիտակուցը հանում եմ, որպեսզի տեղն էլ հերիք անի, երկու հատը։ Այսպես։ Սպիտակուցն էլ, հա, ինքը կապրիզնի բնավորություն ունի։ Մեկ տենում ես սիրուն դուրս է գալիս, մեկ է տեսնում ես, որ չի ուզում։ Աս մեկ էս ինչ մեծ էր, մի քիչ շատ հանենք սպիտակուցը, շատ տեղ կզբաղացնի, ձուն մեծ էր, ահա որ, ահա, այսպես ենք անում, ու ինչ ենք անում, այս տեսակի պանրից էլ եմ հետը ավելացնելու, որպեսզի հալը ավելի սիրուն լինի։ Տեսեք, որպեսզի հետաքրքիր ձևով հալվի, ու մեր հաճախորդը տեսնենք կնկատի, որ ուրիշ բաներ էլ ենք ավելացրել, որովհետև միշտ օգտվում է մեզանից, հետաքրքիր է կնկատի, թե ոչ։ Դնենք թխվելու։ Օ, պիցցան եղել է արդեն պատրաստ։ Տեսեք ոնց է վրի պանիրը հալվել, սունիկին, որ դրեցի վրեն։ Տեսեք ոնց սիրուն էլ է դեղին, ոնց որ կարակ լինի վրեն։ Շատ լավ հալվել է։ Հիմա հավաքեմ տուփը, թայի տուփը։ Սիրուն։ Այսպես։ Տեսեք, սա պիցցայինն է, հեսա կհավաքեմ աջարականինը։ Այսպես։ Նույնն էլ այստեղ ենք ծալում։ Ճիշտ ասած, այս տուփեր հավաքելը հեշտ չեմ սիրում։ Ներվայնանում եմ տուփեր հավաքելուց, բայց դե էդ ա, ինչ անենք։ Ուր է մեր թուղթը, Հայկ, տուր եմ, բարի ախորժը, որ մեր հեռախոսի համարով, մեր հասցեով, գրած լրիվ Բաղրամյան 6, մեր հեռախոսի համարը, բոլորը տեղում նշված է, որպեսզի ուտեն, տեսնեն և ասեն, «Այս որտեղից եք պատվիրել», ասեն, «Ահա, տեսեք, Բաղրամյան 6, դա էլ մեր հեռախոսի համարը»։ Հիմա դնենք այսպես։ Լավ է, տեսեք։ Ու հիմա կտրատում ենք։ Երեք։ Այսպես։ Էս էլ, էս։ Տեսեք, ստանում ենք 8 շատ լավ կտոր։ Համով լավ ընտիր մեր պիցցան։ Հիմա փակենք և անդրադառնանք արդեն իսկ բանին, հետ ինչ են ասում, աջարականին։ Ինչ պատրաստ լինի մեր աջարական խաչապուրին, հավաքեմ արջկաները, տուփերը հավաքեմ, պատրաստեմ։ Շատ հարմար է։ թե առաքման համար, հիմա եթե առաքում էլ անում ենք, դնում ենք սենց սիրուն, նայեք, տուփերի մեջ, ակուրատնի սիրուն և այսպես փակում, սիրուն ուղարկում պատվեր։ Հետո կծալենք, ես էլ հավաքեմ նույն ձևով։ Ամեն ինչն էլ գեղեցիկ ա լինում, երբ որ իրա ամեն ինչը հետն ա լինում։ Չէ՞, Հայկ։ Ինքը բան մատերիալ ա, բայց դե ձեռներիցս չի պրծնի, հա, Հայկ։ Ոչ, կպրծնի։ Էդ ինչ ա պրծե, որ էս է Այդ պրծնի, ասա։ հա։ Էդ ասա։ Պատվիրատուն էլ արդեն գալիս է։ Հա։ Ահա։ Էս երկուս։ Էն երեք։ Սա էլ կոն երեքին մի հատ նայենք, չվարվի աջարականները։ Հետո նորից դե արի պատվեր կատարի։ Փոխանցեց։ Հա։ Փոխանցել ա։ Փոխանցում ա եղել է։ Հատ կստուգես։ Առաքում ենք ստացել, սիրելի հետևորդներ, պատվեր ենք ստացել, որ Հայկը պետք է շաուրմա պատրաստի և գումարը փոխանցումով ա, փոխանցելու են քարտից, էդ ա ասում Հայկը, էլի, որ բանը, փոխանցումը եղել ա ոնց որ, ասում հեսա կստուգենք։ Ահա, երեք հատ հավաքեցինք, սիրուն, հեսա կդնենք տուփերի մեջ, այս էլ ցալնելու, սա գալու ա սենց, էս է սենց, ահա։ Ռաստակերն էլ, Հայկ, բան անենք, են թղթից դնենք, սիրուն, ակուրատնի, որպեսզի ուղարկենք։ Այսպես հիմա էլ փաթեթավորում ենք մեր աջարականները։ Արդեն պատրաստվել ա, ահա, էս մեկ։ Մյուս տուփերը մի քիչ լավ չեն պահում, բայց դե իրանց ձեռը հո չի։ Մի կերպ կանենք։ Մի քիչ դժվարությամբ ենք, այնքան չոր ա իրանց մատերիալը, որ դժվարանում են, բայց հեսա կդզենք, բան էլ չկա։ Մյուս մեկն էլ բերենք էս մի կողմը դնենք, փորձենք էս մի կողքով հավաքենք։ Այս էլ այսպես։ Всё, ստացանք։ Էս էլ մեր երեք հատ աջարական խաչապա։ Էս էլ մեր պատվերները։ Всё, մեր պատվերները գալիս ա։ Տեսեք, թե ինչ սիրուն պատվերներ ունենք։ Եկավ, ահա։ Ուր է մեր պատվիրատուն, դեռ չի եկել, սիրելի հետևորդներ, ոնց որ մենք մեր խոսքի տերն եղանք, պատվիրատուից շուտ եկանք, պատրաստեցինք, եկանք, թող ավելի լավ, թող այդպես լինի, թող մեր զակասները լինի պարտաճանաչ, թող ոչ թե գան մեզ սպասեն, այլ մենք բերենք պատրաստի ապրանքը և սպասենք հաճախորդին, սիրելի հետևորդներ։ Եթե ուզում եք պատվիրեք, ապա հավաքեք մեր հեռախոսահամարը 043 38 30 08 և հաշված 5-ից 10 րոպեվա ընթացքում, ի նկատի ունեմ քաղաք Ստեփանավանում, ձեր պատվերը կլինի արդեն իսկ ձեր բնակավայրում։ Ունենք անվճար առաքում, 1500 դրամը, երբ որ գերազանցում ա, անվճար առաքում ենք, սիրելի հետևորդներ, այնպես որ ակտիվ։ Ահա։ Պատրաստ ա։ Ուրեմն մի հատ 22000 և էն էլ 1800։ 3800 դրամ։ Ինչ, սոճիսկի։ Հա, հեսա տամ։ Էս էլի եկել եք, արևային եք էլի բանանում, հա։ Ստեղ է գնելու էլի։ Մեր հավաքածուն Հաղորդել եք, էլի, հենց գալիս եք, գալիս եք մեր մոտ։ Սոչիսկի բուրգերերը չէ՞, փորձել եք։ 5150 դրամ։ Մեր պատվիրատուն շատ գոհ էր, տեսակ, սիրելի հետևորդներ, որ մեր հավատարիմ հաճախորդն են, եկել են էլի աշխատանքային և օգտվելու են մեր մոտից մինչև իրանց գնալը։ Բա 50 դրամ մանր ուներ, մանրն էլ չվերցրեց, շատ ուրախ, գոհ, գնաց վայելելու տաք-տաք պիցցան, աջարականը և սոչինսկին։ Սոչինսկին երևի ցույց եմ տվել, էլի, թե ինչպես ենք պատրաստում, դա էլ է շատ համով բան։ Պատկերացրեք, շաուրմայի նման ա, մի հոգին ուտի և ամբողջությամբ կշտանում ա, մեջը հավի միս, վիչինա պանիր է և երեսին էլ է պանիր, պղպեղ, լոլիկ, շատ ինքը համով բան ա, սիրելի հետևորդներ։ Այնպես որ մենք ամեն օր պարտաճանաչ, եռանդով, ակտիվ, ուրախ կատարում ենք մեր բոլոր հաճախորդների պատվերները։ Չենք տրտնջում ոչ մի պահով, անգամ եթե հիվանդ էլ ենք լինում, պատվեր ա գալի, հավատացեք, կատարում ենք մեծ սիրով, որովհետև մեր աշխատակազմում աշխատում են շատ լավ մարդիկ, բոլորն է պարտաճանաչ և շատ պարտաճանաչ ձևով են մոտենում իրենց աշխատանքին, սիրելի հետևորդներ։ Այսքանը մեր այսօրվա եռուզեռային խառը օրվանից։ Այսօր ես այս խառը շատ բազմատեսակի օր եմ ունեցել։ Հեսա շուտով կտեսնեք, որ ինչ աշխատանքներ եմ կատարում, էլի։ Թե լավաշում, թե տորթերի տանը, մեկ հաց եմ թխում, մեկ լավաշ եմ վրտնականում, մեկ պատվերներ եմ ընդունում։ Այո, թող այդպես լինի։ Փառք Տիրոջը, որ ամեն տեղ էլ աշխատանք կա, ուժ ու եռանդ կա ու շարժվում ենք առաջ։ Փառք իմ Տիրոջը։ Մնաք Աստծով։